Kristallayn համով ջուր պատմական աղբյուրից Իմի ով Ջալալին Ջալալինի հիշում եք Մովսես Հակոբյանից ով խոսեց ով ինչ արի հիշում եք բանը Ջալալին հերոսացրել էին Ջալալին բան չասեք մեր Ջալալը բա հիմա այդ սրիկան ինչի՞ չի խոսում ինչի՞ բերեցին հա դեց Արցախից այդ ինչ ծառայություններ մատուցելու համար սպանդանոց սարքելու համար մեր ջայել երեխեքին կոտորելու համար դու բերեցիք հիմա սրան դարձրեցիք բան գլխավոր բան նա ռազմական տեսուչ Ինչի՞ դες բարձագույն պաշտոն տվեցիք Հայաստանի Հանրապետությունում։ Ինչի՞ սրա մասին չէի որևէ մեկը բարձրաձայնում։ Ինչի՞ է Ջալալը մինչև հիմա հանգիստ ապրում։ Ինչի՞ չեք անհանգստացնում նաև լրատվամիջոցները, նա օր ու արև պետքա չունենա։ Հիմա հարց առաջանում Օնիկը, Ջալալը, մյուսները կամ Դավիթը, Դավիթ Հարությունյանը ինչ էր ասում, այդ պաշտոնից ազատվելուց հետո միակ հարցազրույցում ասեց, ես ուղղահայաց կապը չկարողացա ապահովել Նիկոլ Փաշինյան, Դավիթ Տոնոյան, Տոնոյան ասում Հարությունյանը, Դավիթ Տոնոյանը ուղղահայաց կապը չկարողացա ապահովել Նիկոլ Փաշինյան, պաշտպանության նախարարություն, գլխավոր շտաբ եւ պաշտպանության բանակ։ Սա ի՞նչ է նշանակում։ Սա նշանակում է քաոս, սա նշանակում է բարդակ, սա նշանակում է պատերազմի։ Դուք եք պաշտպանեց, հեսա ի՞նչ ինչ էր անելու։ Դա նշանակում է պատերազմի ժամանակ հենց այն այդ հատվածում կոնկրետ ուղակի քաոս նշանակում է թիկունքում քաոս դրա համալուրում նշանակում է քաոս եւ որթեք օրույս ծնողները պիտի հասկանան որ այս քաոսի արդյունքում է որ իրենց երեխաները զոհվեն